Արիերեգոս իրելի հարնագիցներ, ինչպես ամեն շաբաթ ուր եթերով միանանք, այսօր մենք շարունակենք մեր հաղորդաշարը։ Նախ կուզեմ շնորհավորել բոլոր հայրերու արթիվ շնորհավոր հայրերու օր վաղը, որ բոլոր հայրերու օրն է, ինչպես որ մայրերու օրն էր անցյալ ամիս, այս ամիս գուկա հավասիկ վաղը բոլոր հայրերու օրն է։ Եվ այսօր հայրերու օրվա նվիրված պիտի խոսիմ կարևոր նյութի մասին։ Հայրը ինչ թեր ունի գադարելիք իր ընտանիքի մեջ, ապա իր ազգի մեջ, շատ կարևոր։ Շատ կարևոր նյութ մնե, որ երկու շաբաթ առաջ փոքր ձևով բացատրեցի հեգելյանիզմի մասին, որ այսօր բոլոր աշխարհի վրա կդիրապետե, արևմուտք, արևելք կարևոր չէ, բոլոր դեղերում մեջ կդիրապետե, և այդ հասկացողությունը կդանի թեպի մեկ աշխարհի կառավարության։ Իսկ մեր ինդիվիդուալիզմի մեջ, մեր անհատականության մեջ կա ազատություն, և ազատության մեջ մենք ունենք խոս սկսելիք, և մենք ունենք միտք դալիք, և ունենք դաստիարակելու մեր ապակա սերունդները անհատականության մեջ, և ոչ թե իմպերիալիզմի, ոչ թե ըստրուգության սիստեմի մեջ, որ այսօր կկառավարվի բոլոր ժողովուրդը, կարևոր չէ ինչ ուսումի կդիրապետե, կարևոր չէ ինչ տեսակ միտքերու կդիրապետե, այնքանադեմ որ չի հասկացած բայկարը ըմբռնության թեմ և անհատականության ազատության միտքի մեջ, չէ գրծած, չի գրնար հասկանալ այս աշխարհի ընթացքը ուրեմն, ինձ չի հետաքրքրեր, որ չափ կարևոր ջիոպոլիտիկս կհասկանա, որ չափ կարևոր պոլիտիկս կհասկանա, կամ որ չափ ինչ կհասկանա, ամենեն կարևոր գեդերեն մեկն է, անհատը պետք է գիտնա իր անհատականությունը և իր ազատությունը էության մեջ։ Ուրեմն այդ ասելով, հետաքրքիր է, որ այսօր մենք ունենք բայկարներ, որ կտեսնանք Սուրիայի մեջ, Հայաստանի մեջ, Միջին Արևելքի մեջ, բոլոր շրջաններու մեջ կտեսնանք սուրիական պատերազմը, որ կկատարվի, և շատ անգամ տրամներ կհավաքվի, որ ընտանիքներուն օգտակար դառնան։ Հայաստանի մեջի պայքարները, քանքատները կտեսնանք այդ իշխանապողության, իշխանություններու միջև իրար հայհոյանքները կամ անվարք բահելը իրար թեմ, և այսպես կամ այդպես, և կտեսնանք Ամերիկայի մեջի վիճակը։ Բայց երբևիցե մենք արդյոք կրնանք դիրապետել այդ միտքի մեջ, որ մեր թուն թշնամին ով է արդյոք։ Մենք կտեսնանք և սկացած ենք մեր հոգեգանի վրա ցեղասպանությունեն անցած ժողովուրդը, բայց լուծում չի գտնալով թշպախտապար, ինչի համար, այս բոլորը կրնանք ասել ինչի համար։ 1845-ին հետաքրքիր խոսքը ասավ Ամերիկայի 7-րդ նախագահը Անդրու Ջեքսոն, եւ պիտի գարտամ իր խոսքեն. «I killed the bank»։ Երբ մահացավ իր մահվան քերեզմանի քարի վրա քուրություն մը ուզես տնել, և առաջ որ մահանա անշուշտ է, այդ քուրությունը թելադրված էր, որ այսպես կրվի. «I killed the bank»։ Ես բանկաները մերցուցի։ Ինչ է հետաքրքիր այս միտքը, Միացյալ Նահանգներու 7-րդ նախագահը, որ այսպես արտահայտություն մը գուտա, և այսօր մենք ունենք Միացյալ Նահանգներու նախագահներ, որ ուստրուգության ենթակայեն բանկային համակարգերու թշպախտապար։ Եվ կտեսնանք այս աշխարհի պատերազմները, այս աշխարհի ընթացները, սուտ խոստումները, thesis, antithesis, synthesis, եւ այս ամեն bad cop, good cop պատերազմները, որ գրելա Hegelian society-ի մեջ, կարևոր չէ աշխարհի որ շրջանի մեջ կապրինք, որ էջերու մեջ կապրինք, որ էության մեջ կապրինք, մենք այդ համակարգերուն ստրուկնենք այսօր թշպախտապար, եւ միջև որ մենք չի հասկնանք եւ չարտնանք եւ առողջ ուժերու շուրջ չի դիրապետե մեր շրջանակները, մենք բարդության պիտի ենթարկվինք, և ոչ մեկ ասկային քաղաքապարախության լուծումի պիտի չի գտնանք։ Հետաքրքիր է, որ այս կսե 1845-ին իր մերներեն առաջ 7-րդ նախագահը, «He leave instruction for the following inscription»։ Instruction մը տրա, որ inscription-ը այսպես կրվի. «To be placed upon his tombstone»։ Իրեն քերեզմանոցի քարի վրա. «In the accordance with what he regretted as the greatest service to humanity»։ Ամենեն լավակույն սերվիսը, որ կատարեց մարդկության համար, humanity, ինչներ, «I killed the bank»։ Հետաքրքիր է, այսօր մենք
ամեն ինչ երնիս այդ սիստեմեն գահված է, բանկային սիստեմներեն գահված է, առանց դրամի կյանք քո իջուն չունենար։ Եվ հետաքրքիր է, this is done and is of course in reference to the fact that he destroyed the Rothschilds second bank of United States, երկրորդ բանկային սիստեմը, որ ինքը destruction-ի մատնեց Rothschild-ներում 1836-ին։ Ինքը այդ reference-ով գսել, այսինքն հաղթանակ տվավ ժողովրդին, եւ ոչ թե civil war-ի, ոչ թե Ամերիկա հիմնելու, Andrew Jackson-ին ամենամեծ հաղթանակները ըստ իրեն, հետաքրքիրորեն ինքը խոստովանեցավ եւ այսօր իր քերեզմանի քարին վրա գրված է I killed the bank։ Մենք այսօր անուններ շատ կուտանք սիրերներ։ Եվ գիտեք ինչ է, այդ Hegelian system-ներում մեջ այս բոլոր լրատու աղբյուրները կան, բոլոր CNN, Fox News, նախագահական ընդրաբայկարի, որոնք բոլորի ուղեղը կոնտրոլ եղած է corporation-ներով եւ բանկային սիստեմներով, IMF, International Monetary System-ներով, որոնք այսօր Հայաստանի դերերն են եւ դիրապետեն Հայաստանի մեջ։ Մենք այսօր կխոսենք Հայաստանի մեջ իշխանապողություններ, բայց արդյոք մենք կգիտակցենք ովքեր են կանթողը Հայաստանին։ Հետաքրքիր է, որ մենք երբ գանցնենք պատմության էջերը, եւ կտեսնանք պատմական էջերեն հետաքրքիր գրվածքներ, երբ Աբրահամ Լինքնի 1863-ին, այսպես 1863-ին Աբրահամ Լինքնի ասվածներն, President Abraham Lincoln discovered the Tsar of Russia, Alexander II, Alexander II-ը 1855-ին, 1881 has been having problem with the Rothschild. Նույն problem-ը Ռուսաստանի սիստեմներում մեջ կար, որ այդ սիստեմներում մեջ կար։ Եվ հետաքրքիր օրեն այսպես կսե, and he has been refusing their continual attempts to set up a central bank in Russia. Tsar II, Alexander II-ը հակառակ էր այդ բանկային սիստեմը, որ իրեն երկրի մեջ central bank մը հիմնվի։ Ուրեմն այս մարդիկ երթան բոլոր երկիրներում մեջ իրեն central bank-երը գտնեն, եւ որ Սուրյան գուզե դուրս գալ, ահա ասիկ կտեսնանք ինչ կգադարվի։ Գուզեն Bashar al-Assad-ին terrorist անվանել, որով ինչի համար մարդը ուզեց այդ central bank-երեն, այդ ստրուկություններեն դուրս գալ, բանկային սիստեմներու այդ բարդկերեն դուրս գալ եւ երկիրը ծաղկացնել, երկիրը ազատագրել այս imperialistic, այս համայնավարական, ինչ ասենք, մարքսիստական, հեգելիստական այդ սիստեմներեն դուրս անել ուզեց երկիրը, եւ գտեսնանք, որ ինչ կգադարվեցավ այդ երկրի մեջ։ Այո, սուրբ մճե, բայց վերջի վերջո նպատակ ուներ ազատագրելու։ Եվ հետաքրքիր է, որ եւ որ այս ես եւ որ այս խոսքը գսվի, the Tsar գսե issued an order that either England or France actively intervene in America's civil war and help the South, Russia would consider such an action as declaration of war. Դեսեք հետաքրքիր է, այսօր այսպիսի բաներ CNN-ն, Fox News-ն կամ դարբեր նույնիսկ American history-ի կլասներեն չենք լսեր ասոնք, եւ երիտասարդությունը չի սորվի, ասոնք քաղնիկը մնան երիտասարդության աչքին առջև, աբակա սերունդներուն, աս հանրային դպրոցներում մեջ, որ ցեր երեխեքը գերտան սիրելներ, իրենց աչքերեն ասիկա կբահվի, քաղնիկը բահվի։ Եվ այսօր ես ցեզի պիտի ցույց տամ 4 տարբեր վիդեոներ, որ ինչպես այս սիստեմը աշխատի, եւ եթե մենք այս սիստեմեն չի կարողանանք ազատագրվել, եթե մենք այս Hegelian system-ի վիշապի ցերքեն չի կարողանանք ազատագրել մեր աբակա սերունդները, եւ այս ստրուգային սիստեմներեն չի կարողանանք դուրս գալ, եւ բարի ուժերու շուրջ մեր հավաքական ուժը դանինք, մեր ասկային քաղաքապարախոսությունը դանինք դեպի բարի ուժերու շուրջ, մենք բարձված ենք սիրելիներ, այս կրնամս է ցեզ բացարձակորեն, կարևոր չէ փոփոխ ընդունի ցեղասպանությունը, կարևոր չէ Ֆրանսիան ընդունի, Ամերիկան ընդունի, Օբաման 50 անգամ թողոսե ցեղասպանություն փարը, մենք բարդված ենք այս աշխարի մեջ, եթե մենք չհասկնանք մեր պայքարը ավելի բարձր խավերու մեջ, որ մեզ ստրուգապար գործածեն ամեն ինչի մեջ, մենք այս ենք։ Այսօր տեսեք բանկային սիստեմները ինչպես կարողացած են կոնտրոլ դնել Միացյալ Նահանգներու ամեն մեկ ընտանիքի անհատի վրա եւ pressure-ի տակ բայել։ Բանկային սիստեմը եկած է Hegelian system-ներու քաղաքապարախոսություններով, որ կարողացած է մարդուն բահել ստրուգության մեջ իրեններ։ Եվ տեսեք, այդ ստրուգային սիստեմներու մեջ մարդը գերտա դեպի անհատական դրագնելու, փանդարգության, քողության, այսօր մենք արդյունքն են այդ ստրուգության, իրենք կսարքեն այդ սիստեմները։ Եվ
սիրելի ժողովուրդ, այսօր ես ձեզ պիտի գարտամ մեկ ուրիշ խոսքը, որ այսօր որ ես ասեմ այս խոսքը, միտեսեք որ այս conspiracy theorist մնե, ես պիտի խոսեմ 1807 թվականի President Thomas Jefferson, որ ամենեն հարկված պրեզիդենտներն մեկն էր, Միացյալ Նահանգներու founding father, մաքուր ամերիկացիներ, որոնք եկած էին ազատագրություն ստանալու ֆրանսական imperialismi, անգլիական այդ imperialismi ցերքեն, ստրուգության ցերքեն, իսկական գուզեին ազատագրվել, թշպախտապարադուժերը հոսա եկան եւ սկսան կրավել, եւ այսօր կտեսնանք ինչ կգադարվի, քարոզչություններ կգադարվի, սև ջերմակ իրար գադեն իբր թե ամերիկայի նախագահը սև ամորթ է, ինչպես իրար գադեն թեր, դեսեք ինչ տեսակի սուտ քաղաքականություն գվարեն գոր, դեսեք ինչ տեսակի ռեյսիզմը գտարածեն գոր մարդոց մեջ, եւ վախ կսրսկեն գոր մարդոց մեջ, որ կմպլիտ կնտրոլի տակ տանին մարդոց։ Սիրելի ժողովուրդ, մենք հայ ժողովուրդ, պետք է արթնանք, մենք մեր աչքով պետք է, մեր հոգեկան աչքերը պետք է բացվի եւ տեսնանք այս իրականությունները։ Եվ այսպես կսե, President Thomas Jefferson, որ conspiracy theorist մի չէր, նախագահն էր Ամերիկայի, 1807-ին այս հայտարարությունը գնե, the third president of United States, երրորդ պրեզիդենտներ Միացյալ Նահանգներու, 1801-ին, 1809-ին, provides one of the first honest insight, ամենեն լուրջ արդար insight մուգուդա, in the dishonesty, the media, media-ի dishonesty image, ինչպես կտեսնանք աս, Hollywood-ի, propagandները, միասերականները, չարչարվին, սևամորդները գմերցվին, գիտեք ինչի ասի, բոլոր ռեյսը միջին կուզենն են, դեսեք մենք հայերս, որ աջապ նոբել ասկմն էինք, պերինք մեկ հատ խառնված անձնավորությունը, որ մեր ցեղասպանությունը ծանոթացնի աշխարհի շուրջ, մենք այդ իջանք, եւ մեր եկեղեցական ղեկավարները հարկեցին այդ, որովհետև մեզ գտանին ըստրուգության, ըսպանության եւ ասկային լրիվ խանդումի մեջ, լրիվ քանդումի մեջ գտանին աշխային, ասոնք են մեր ղեկավարները, որ մեր աչքերը չեն փանար սիրեներ, եւ մենք չեն ուզեր տեսնալ ճշմարտությունը ժողովուրդը, մեզ խապելով գտանին ամեն ինչի մեջ, եւ այսպես կսե, nothing can now be believed which is seen in the newspaper, կսե newspaper-ներուն մի հավատակ կսե, որով անհավատալի է, truth itself becomes suspicious by being put into the pull-out vehicles. The real extent of the state misinformation is known only to those who are in situation to comfort fact within the knowledge with the lies of the day. Տեսեք շատ հետաքրքիր, եւ ասիկա Ամերիկայի երրորդ նախագահն էր 1801-ից 1809 թվին Թոմաս Ջեֆերսոն, որ ճշմարտություն բխոսեցավ եւ ասավ այս լուրադու աղբյուրներուն, newspaper-ներուն, այն ժամանակ CNN, Fox News, conservative, liberal, suit, իրար, thesis, antithesis, այսպիսի միտքեր չի գար, մարդիկ newspaper-ներ կգարտային այն ժամանակ, եւ ասավ այդ newspaper-ներուն մի հավատակ, եւ այսօր որ այս նախագահը լար, միտքեր, ոչ CNN-ին հավատացեք, ոչ հայկական լուրերուն հավատացեք, ոչ այդ հեղափոխություններուն հավատացեք, պետք է դուք Central Bank-ի սիստեմներեն դուրս քաք, այս պիտսեր իրականություն է, դու պետք է այդ կետրոնական սիստեմներեն դուրս քաք եւ ձեր ժողովրդի հավաքական ուժով հիմնեք տրամական սիստեմներ, որ ժողովրդին գծարայե, եւ ոչ թե օլիգարխային սիստեմներուն, այս պիտսեր մեր նախագահը Ամերիկայի այսօր, եւ հավասիկ այսպիսի հերոսներ, որոնք ապրած են աշխարի մեջ, նախկինում այսօր իրենց ցայնը միևնույնս մերականշներում մեջ կհնչես իրեններ, որ մենք պետք է ազատագրվինք այս Hegelian system-ներեն դուրս գալու համար, որ ինչպես պետք է ազատագրվինք, եւ այսօր առաջին վիդեոն ցեզ ուզեմ ցույց տալ, շիտակ է անգլերեն լեզվով է, եւ հույսով եմ, որ շատերդ պիտի հասկնաք, վերջապես Գաբրինգ Միացյալ Նահանգներու մեջ հույսով ենք, որ անգլերեն լեզուն պիտի հասկնայինք, որով լեզու գիտնալը շատ լավ բան է, ուրիշ լեզուներ միան հայերեն գիտնալով աշխարի քաղաքականություններ չեն կարող ուզել, պետք է ամեն լեզուները գիտնանք, եւ մեկը ամենեն կարևոր լեզուները մեկը անգլերենն է սիրեններ, հույսով ենք այս առաջին վիդեոն պիտի հասկանանք, պիտի փաստադրի այս Hegelian system-ի տեխնիկները, որ ուր գտանի, complete domination-ի գադարյալ imperialism-ի, գադարյալ ստրուգության գտանի, եւ մենք այսօր
մեր աբակա սերունդները այսօր հանդրային դպրոցներում մեջ այդ կսոր վինգոր եւ եգեգեցական գազմերը դարձեր են կլաբային գազմեր փոխանակ դառնան ինդիվիդուալիզմի ազատագրություններ քրիստոսի իսկական խոսքի հիմքեր սուրբ հոգի զորության ստացողներ եւ դարձեր են թշպախտապար այսպես կլաբային համակարգներ որոնք subjectively գհեդեվին գոր ստեյթի տված օրենքներուն եւ ավասիկ առաջի վիդեոն եթե գրնանք ցույց տալ եթե կարելի է Ավասի գարաչի վիդեոն ցույց տվի եւ առաջի վիդեոն ուզեցի այդպես ցույց տալ որ փաստադրվի անգլերեն լեզվով փարացի հուսով ենք որ շատերդ կարողացաք կարդալ եւ հասկանալ միտքը ինչպես կարողանան քեոսային քեոսը ստեղծել այդպիսի վիճակ ստեղծել որ կարողանա մեկը կա
եւ ասե այս համակարգը պիտի շտկվի կամ հագա հագատրական ուժը ելել է, ինչպես որ այսօր համակարգը կստեղծվի եւ ժողովուրդը կսկսի արդակախտել եւ ուրիշ ուժը ելել է, ասե ես այս համակարգը պետք է փոխեմ, բայց իրենք պես չունին եւ առանց պեսի տակ ճշպախտապար համակարգներ ուզեն փոխել, առանց ֆինանսական ազատագրության, առանց ունենալու ինդիվիդուալ ազատություն եւ գուզեն այդ համակարգերու մեջ փոխել համակարգներ, որը կպատկանի նույն համակարգին ճշպախտապար, որ ժողովրդի խապելով գերտան եւ ինչպես որ կտեսնանք այստեղ միացյալ նահանգներն օրինականներով կտեսնանք, մեկ նախագահը կա խոսք մու դա, մյուս նախագահը ուրիշ խոսք մու դա, բայց համակարգը ավելի գերտա դեպի դիպրեսիվ համակարգի եւ դեպի ավելի government համակարգի մեջ գերտա եւ ադոնք որ արդեն ունին ազատություն, իրենց ազատություն, իրենց ցերքեն գառնվի ճշպախտապար։ Եվ ամեն աշխարհը այս վիճակի մեջ է, միան Հայաստանը չէ, միան Ամերիկան չէ, բոլոր աշխարհը։ Եվ անոնք որ այս համակարգներն ուզեն դուրս գալ, նայեք ցեզի օրինակ արեք մեկ հատ Սուրիայի հարցը, շատ բարձ հարցն է։ Եվ նայեցեք մի քանի երկիրներ, որոնք ուզեցին դուրս գալ այդ համակարգներն եւ այդ պայքարներու մեջ մտան եւ ահավասիկ կտեսնանք Սուրիան 4-րդ տարի է պայքարներու մեջ է, բադարազներու մեջ է։ Ես չեմ ասել, որ այդ անստավորությունը հրեշտակ մներ, ոչ, ինքը ուզեց այդ համակարգներն, բարդկային համակարգներն դուրս գալ, այդ ինստիտուցիոններն դուրս գալ, IMF ուզեց դուրս անել իրեն երկրին դուրս անել եւ գիտեք ինչ է սիրելիներ, այսօր civilized անստավորությունը, որ կա, պետք է հասկանա, որ այս համակարգները, որ այսօր կդիրաբեդեն, որ մարդոց վրա ճպախտապար ավելի վտանգի գտանին որ, ավելի ստրուգության համակարգի գտանին որ, եւ երբ որ մարդը dependency ունի եւ depend կնե ուրիշ կառավարության վրա կամ ուրիշ անձի վրա, այդ անստավորությունն արդեն հույս չի, այդ անստավորը, այդ անստավորությունը ռոբոտային համակարգի մեջ կապրի իր ցանկը եւ չի գիտերին հաջորդ օրը ինչ պիտնե։ Տեսեք մեկ հատ օրինակ եմ պիտի դամ, հայերեն մեկ մասմկացին Հայաստան եւ այնտեղը թշկոհ են, որովհետեւ այդտեղը ֆինանսական համակարգը, ֆինանսական կորձի վիճակները լավ չեն, Հայաստանը բարդքի մեջ է, IMF կոչեցյալ Rothschild Company-ին եւ այս հետաքրքիր այս իրադարձությունները միացյալ նահանգներու մեջ կկարծենք որ ամեն ինչ լավ է, բայց իկոնոմիկական համակարգը թեպի destruction-ի դերթա սիրելներ, դեսեք ինչպես կկարողանան որ այս երկրի մեջ ինչպես կարողացան բանկային համակարգները այսօր սուտ 2008-ին սուտ իկոնոմիկական համակարգը սարքել, որ complete domination տնեն, complete structure փոխեն, եւ փոխեցին։ Դեսեք այսօր մեր ամեն ինչ ու գուզեն դեսնալ, տեքսային համակարգներն սկսած, ամեն ինչ ու գուզեն դեսնալ, ինչ տեսակի դրամներ, մարդը իր ազատությունը գործունեցել է միացյալ նահանգներու մեջ։ Եվ հետաքրքիր է, որ Աբրահամ Լինքոնի խոսքերը մի դեսեմ, շատ հետաքրքիր խոսքեր է, 1865-ին այս խոսքերեն վերջ անշուշտ է մահացավ, զարգին եւ մահացավ։ Այսպես կսե. In the statement to Congress, Congressին այսպես խոսացավ. President Abraham Lincoln, որ շատերը գսիրեն եւ շատերեն հարկրված է միացյալ նահանգներու մեջ, 1865-ին այս խոսքը ասավ։ Եւ գիտեք ինչ է, conspiracy theorist չէ, նախակահ մներ վերջապես։ I have two great enemies, գսե երկու հատ մեծ ճշնամիներ ունիմ. The Southern Army in the front of me, արեմուտքի բանակը իմ աչքիս առջևը, the financial institution in the rear of me, financial at IMF systemները, Rothschild, Rockefeller, DuPont, at systemները, Chase Manhattan, այդ բոլոր IMF systemները իմ յետևես կհարվածեն, գսե, որ իմ յետևես եկածեն։ After two, այս երկուքեն ամենեն վտանգավորը գսե, յետևի ճշտամին է։ Ինչի համար, որովհետև յետևի ճշտամին գտանի թեպի Hegelian Marxist system-ի, որ պետք է քանդվի սիրեներ։ Եվ այսօր մենք մեր անկախությունը մեր ցերքեն տված ստրուգապար գծարահենք ադոր։ Տեսեք, նախագահներ խոսած են այսօր մասին։ Ես անհատ մնեմ բարձ ժողովրդի մեջ, որ ելեր եմ գխոսիմ, որ բայց այս մասին նախագահներ խոսած են եւ անշուշտ է սպանված են այդ խոսքերուն համար, այդ ճիշտ խոսքերուն համար զարնված են եւ assassination-ներ եղած է։ Գիտեք ինչ սիրելիներ, Աբրահամ Լինքոնին համար մարդիկ կսեն, որ սպանվեցա, որովհետեւ սևերուն ազատել։ Ոչ, Աբրահամ Լինքոնը երբեք չի փորձել սևերուն ազատել։ Աբրահամ Լինքոնի պայքարը Յունիոնի միացումն էր եւ բանկային համակարգերու թեմն էր։ Ճշտապար
բանկային սիստեմներն էին, որ իրենց սպանեցին, եւ ոչ թե սևամորտները կամ այդ ռեյսիստները, որ գուզեին սևամորտներուն ստրուկ բայել։ Ես ցեզի գտնամ շատ դարբեր ցևերով խոսիլ եւ փածադրել, որ Աբրահամ Լինքոնը երբեք դրամատրված չէր, որ ստրուկները ազատ է, ոչ, ինքը յունիոնի միացումն էր միայն, որ անգլիա եւ անգլիական սիստեմը որ գուկար եւ գբայկարեր իրենց թեմ եւ այդ սիստեմներու թեմեր, որոնք այդ սիստեմները հիմնված էին Հեգելյան սիստեմներու վրա եւ միջև այսօր կդարացվի միացյալ նահանգներեն ներս։ Եվ ցավը այդ է, որ այսօր տարածված է Հայաստանի շրջաններեն ներս, ճշպախտապար։ Մեր հայրենիքեն ներս։ Ինչու՞ չէ, եւ որ մենք կտեսնանք IMF-ի Central Bank-ը Հայաստանի Երևանի կետրոնի մեջ, ասել է, որ իրենց ցերքի մեջն է այդ երկիրը սիրելներ։ Եվ միջև այդ սիստեմեն չազատագրվի այդ երկիրը, եւ միջև ղեկավարությունը, որ ճշմարտությունը չխոսի, որ անոնք են թշնամիները, այդ երկիրը երբեք չի փոխվի։ Ժողովրդին պիտի բահե կառավարական ստրուկության մեջ, պիտի իմպոզենե ամեն տեսակ sanctions ժողովրդի վրա, վտարե երկրեն եւ սուտ-սուտ հեղափոխություններ պիտի սարքվի, ինչպես որ կտեսնանք ճիշտ պաշտապար։ Հիմա ես պիտի անցնեմ երկրորդ վիդեոին, այսօր գուզեմ, որ այս սիստեմի մասին վիդեոներով, անգլերեն վիդեոներով բացատրեմ, գրնալալ ավելի լավ հասկանանք։ Անցնենք երկրորդ վիդեոին, եթե կարելի է։ Way to sell big government and then world government to a people like ours, historically devoted to an independent republic of limited powers. The answer is simple. In revolutionary literature, the tactic is known as pressure from above and below. It's the strategy that Colonel House laid down in his book, Philip Drew Administrator. Deliberately create problems, and then offer only those solutions that result in the expansion of government. Create conditions so frightful at home and abroad that the abandonment of personal liberties and national sovereignty will appear as a reasonable price for a return to domestic tranquility and world peace. If those who seek world dominion can stimulate leftist mobs into violent confrontation with local law enforcement, and also provide exhaustive news coverage so that the entire nation can see and tremble, then the peaceful and freedom-loving majority can be programmed to accept a vast expansion of government powers and even a national police force, offered supposedly to end the violence. If those who seek world dominion can raise the specter of an enemy armed to the teeth with superior atomic weapons on the verge of launching a nuclear holocaust, and also offer world government as the prevention, then millions of Americans can be programmed to accept the loss of national sovereignty as our last best hope for peace. This is the meaning of pressure from above and below. To put over police state measures at home, they need chaos, crime, and anarchy in the streets. To sell the idea of world government, they need the constant threat of nuclear war. Or, as they say in revolutionary circles, the real action is in the reaction. In 1968, Random House Incorporated published this book by James Koonin, The Strawberry Statement, Notes of a College Revolutionary. Koonin carries the usual New Left credentials and is a classic example of the extent to which a highly intelligent mind can be programmed by the establishment into thinking that it is acting against the establishment. Koonin was one of the leading participants in the first student seizure of an American university, which occurred at Columbia in April of 1968. Initially, the movement was not large and easily could have been stopped by a simple police action. But as usual, the anti-establishment forces received their greatest help from the establishment itself. For several days, police were told not to interfere. Meanwhile, university officials groveled in the face of outrageous propaganda charges, and the media made national heroes of the rebelling students. MGM even made a movie out of Koonin's book. On page 130, Koonin wrote, "In the evening, I went up to the U to check out a strategy meeting. A kid was giving a report on the SDS convention. He said that at the convention, men from Business International Roundtables, the meeting sponsored by Business International for their client groups and heads of government, tried to buy up a few radicals. They offered to finance our demonstrations in Chicago.
we were also offered ESSO, or Rockefeller money. They want us to make a lot of radical commotion so they can look more in the center as they move to the left. Jerry Kirk, while a student at the University of Chicago, was active in the SDS, the Du Bois Club, the Black Panthers, and the Communist Party. In 1969, Mr. Kirk broke from the party, and the following year testified before the House and Senate Internal Security Committees. Here is what Mr. Kirk has told us. Young people have no conception of the conspiracy strategy of pressure from above and pressure from below. They have no idea that they're playing into the hands of the establishment they claim to hate. The radicals think they're fighting the forces of the super-rich, like Rockefeller and Ford, and don't realize that it is precisely such forces which are behind their own revolution, financing it, and using it for their own purposes. When Stokely Carmichael was head of the militant revolutionary group known as SNCC, he was invited to speak at the University of Chicago. Jerry Kirk, then still a Black Panther, was among those who attended, and here is how he described Carmichael's appearance. Mr. Carmichael was obviously in the middle of something rather important, which made him more nervous and more tense than in the past. He started speaking of things which he said he could not have said before, because his research was not finished. He spoke of the false consciousness of many blacks who believed the Jews were the instrument of oppression of blacks. And he made note of the fact that even though many Jewish people, for example in New York, own quite a bit of land, one must understand that the overwhelming percentages of mortgages in Harlem was owned not by Jewish people, but by Morgan Guarantee Trust, the Morgan family, and Chase Manhattan Bank, the Rockefellers. He repeated the line from the song he liked so well. Something is happening here, but you don't know quite what it is, do you, Mr. Jones? What he was getting at was that the Jews were simply one strata of society who are themselves being oppressed by people who were much richer and much more powerful. In the agencies of this power, he cited banks, the chief among which were Morgan Guarantee Trust and Chase Manhattan, and the foundations connected with these monoliths. It was not long after this that Stokely Carmichael mysteriously was ousted from both SNCC and the Black Panthers. Apparently, he had learned too much. More and more young radicals are beginning to wake up to the fact that their entire lives have been carefully programmed by the very people who are their hate symbols. They're beginning to realize that their so-called anti-establishment outlook actually is the calculated product of the establishment press, the establishment communications media, the establishment entertainment industry, the establishment schools. Rich men's corporations publish and popularize revolutionary books and songs. Through advertising, rich men's businesses subsidize revolutionary magazines. Rich men's tax-exempt foundations pour millions of dollars into left-wing organizations. The federal establishment in Washington, through agencies like the OEO, provide weekly paychecks to thousands of hardcore revolutionaries. And so we return again to the basic question, why? Why does the establishment publicly condemn but privately support the anti-establishment movement? Former communist Jerry Kirk answers, "The idea is to create a situation where the people are so frightened of the violence all around them that they will throw their hands up in the air and demand, federal government, do something. And the only choice open will be martial law. The communists, black militants, and revolutionaries will never succeed in overthrowing the government of the United States. But unless they are stopped, they will scare the American people into accepting socialism from Washington and statist rule by the insiders of the establishment. This is what it is really all about." Հավասը գվերատարնանք սիրեներ, ուրեմն ես մի քանի խոսքով բացատրեմ վիդեոյի բառնագությունը, ինչպես որ գսեի Եգոր քիչ առաջ հայերեն լեզվով, անգլերեն լեզվով ավելի վիդեոյով մանրամասն բացատրվեցավ, ինչպես կգատարվի, որ այս բոլոր սիստեմի հանցագործությունը ասենք կամ complete control-ը, ինչպես կգատարվի, որ ինչպես կգատարվի control-ը տնելը մարդոս վրա, առաջինը վերևից ջունշում կփանեցնեն,
են վարեց ճնշում կփանեցվի ժողովուրդը կառավարության կտիմե որ մեզի օգնեցեք եւ բայց երկու ուժերնալ այդ որ գու կա օգնելու այդ որ ճնշում կփանացնե նույն ուժերն են սիրենը այդ կկատարվի որ ժողովուրդը դիպենդլա կառավարության վրա ավելի այս էր վիդեոյի բառնագությունը եւ ես համաձայն եմ այդ իրենց ըրած ճնշումներուն եւ միչեւ այսօր մենք թշպախտապար հայկական լեզվով չենք լսած հանցակործներու անունները, մեկը որ IMF-ն է, Financial System-ի հանցակործությունն է, որ այսօր բանկային սիստեմներն են, որ այսօր կգարավարեն եւ բադրազմներ կգարավարեն, այս 1800 թվականներուն օպիումի բադրազմներին եւ որ Չինաստանի ժողովուրդը տրագեդիկ դարձած էին, օպիումի addiction ունեին զորավոր ցեվով, թշպախտապար։ Եվ այդ նույն ուժերն են բանկային սիստեմներն են, որոնք այսօր կդանին թեպի սոցիալիստական կոնտրոլի եւ թշպախտապար հանցակործության մարդոց։ Եվ ինչպես որ վիդեոյի մեջ բացադրեց, մարդու մեջ կներշնչեն վախ, նյուկլիարի վախը, ինչպես որ մի քանի օր առաջ լսեցինք հանգարձակի ջերմագամորդը իբրև թե մտավ եւ 9 հատ ցեվամորդը սպանեց եկեղեցիին մեջ, out of nowhere իբրև թե իրենց ասելով անշուշտ է, ադոնք ամենքը կազմակերպված հանցակործություններ են, էսթետիկ օման է եւ կառավարական մեծ մարմիններու գոման է սպանսեր եղած թշպախտաբար, որ կարողանան բերել complete dominance, complete control ժողովրդի ուղեղի վրա, ժողովրդի միտքի վրա եւ ժողովրդի էության վրա եւ ոտեղ է գերթավոր։ Տեսեք այս մի քանի օրը ինչպես 24 ժամ, 3-4 օր է միմիայն գոսվեր, 9 հատ անձնավորություններ մահացան, 9 հատ անձնավորություններ մահացան մարդոց մեջ ադելություն, մարդոց մեջ վախ սերմանելով, ճշպախտապար այս է իրականությունը այս աշխարհի։ Եվ որ մենք գլսենք այս լուրերը, գահավադանք, գահավադանք, որ այսինչ ասինչ եղավ, եւ շատ անգամ գահավադանք արավ նոուեր, ոչ մեկ փամը չի գար, մարդը կնաց 300 մայլ եւ այդ կորձրավ, complete ultra might control-ի տակ մարդիկ են ասում ճշպախտապար կառավարությանը գոմեն, կառավարական, ոչ թե կառավարության գոմեն, այս IMF սիստեմներու գոմեն control եղած, որ կարողանան ժողովրդի վրա chaos out of order, order out of chaos եւ կարողանան մեկ աշխարհի կառավարության մեջ տանել ժողովրդին եւ սիրով ընդունել այդ մեկ աշխարհի կառավարության սիստեմը, որովհետեւ մարդ հոգնած է այդ սիստեմներեն, բադերազմներեն կամ այս կամ այն, բայց երկու կողմն ալ իրենք ստեղծած են, երկու կողմն ալ իրենց implementation-ն է, երկու կողմն ալ իրենք ըրած են, ինչի համար պետք է մենք վախնանք, մենք պետք է երթանք եւ ստուգենք մեր անհատական իրավունքները, մեր անհատական ազատությունը եւ չի հավատանք այդ Hegelian system-ի, complete dominance system-ի, որ կառավարության պիտի վստահի մարդ։ Գիտեք, այսօր շատ թշպախտապար, թշպախտապար սիրելիներ, մենք մեր հարցը չենք կրծած ուզել ցեղասպանության 100 տարի անցած, ես չեմ ասել 100 տարին ավելի անցած, խոստումներ, կազմակերպություններ, ցույցեր, կազմակերպությունները քույներ ունենք, այդ չափ կազմակերպություններ ունենք, որ շվարած են ո՞ր մեկ ցույցի մի դերտանք, հույշ արցաններ այս չափ բան եւ չենք կրծած ուզել հարցը, ինչի համար, որովհետեւ մենք այդ ենթադրություն, մենք այդ խաղի մեջ ընկածենք, bad cup, good cup, վատ զինվոր եւ լավ զինվոր, երկու քնա նույն իշխանություններն են, մեկը պիտի սեպի ընդունի, մյուսը պիտի սեպի չընդունի, եւ նույնիսկ ընդունին նա չես գիտեր ինչ է վերջը, ինչ է տալիկնին, ինչ է մերը ստանալիքը, ինչ է այդ ժողովուրդը նույնիսկ չի գիտեր շատ անգամ ինչ է վերջը, արդյոք մենք պիտի լքենք միացյալ նահանգներու հողերը եւ երթանք ապրինք մեր հայրենիքի վրա, որովհետեւ ցեղասպանություն ունտունեցին, գամա տրամները որ տրիլիոն բիլիոն դոլարները որ պիտի կա կազմակերպություններու ջեբերը մտնալով, քլբանները մտնալով, նորեն ժողովուրդը ստրուգապար պիտի ապրի, ինչ է վերջը, ինչ է այս խաղին սիրելիներ, երբ պիտի արթնանք մենք, եւ որ մենք այսօր գտնունինք եւ կփարավորենք անձեր, որոնք անպատկելի են ճշպախտապար, եւ մենք այդ ասկը հոնացած ենք ճշպախտապար, եւ մենք մեր զոհված հերոսները, մեր զոհված նախահայրերը, որոնք անապատներու մեջ են կացին եւ զոհվեցան, այսօր քերեզմաններու մեջ է գթառնա իրենց ոսկորները, որով կտեսնան այսօրվա մեր սիրած բաշտելի մարդիկ ճշպախտապար, եւ
ժողովուրդին չեմ քննադատել, կազմակերպություններն են, դուք ղեկավարեցիք ժողովուրդը այստեղը, խապելով ժողովուրդին ճշմարտապար, եւ խապելով եւ միջև այսօր գխապեք, ձեր սուտ հեղափոխություններն է սկսած ճշմարտապար, եւ այսօր ժողովուրդին խապելով ժողովուրդը ենթակա է վախի ճշմարտապար, եւ այս սելով սիրելիներ, ես կուզեմ երրորդ վիդեոն ցույց տալ, կարևոր մեմ եւս վիդեո մնա Քիչմ ավելի կարճ ասիգա, եթե կարելի է ասիգա ավելի քարտեզներով պիտի ցույց տա, եւ խնդրեմ եթե գրնանք երթալ այդ վիդեոին։ Now there's one final principle I want to highlight before we start moving through history again, and that's something called the Hegelian principle. Named after philosopher George Hegel, it is one of the most important ideas behind Darwinism, and it can be summed up by the idea that life evolves to harmony through conflict. That's harmony through conflict. That in any given situation there is a light and dark, positive and negative, that clash with one another to create a peaceful outcome, which is a mixture of the two. To put it another way, on one side you will have a thesis, and then directly opposed to it you will have an antithesis. As the two come into conflict with one another, the inevitable result is a synthesis of the two. So very simply, thesis v antithesis leads to synthesis. Hegel was a pantheist who believed that you could see this happening in nature all the time. Freemasons and occultists everywhere believed that this basic principle could then be used to help bring about a singular one-world order. As I mentioned previously, one of the mottos of the Illuminati is order out of chaos. Like eugenics, they attempted to artificially advance a process that they believed was already happening naturally. Because the goal of Satan was to reverse the scattering and fragmentation that had happened in Babylon to return the world to a singular system, the idea was to keep clashing opposing ideologies together to create conflict, which would eventually lead to peaceful solutions and unity, or synthesis in other words. Do this over and over and over, and with the passing of time, all ideas would converge back into a single point. So the idea of the Illuminati was to deliberately set up opposing ideas to one another in the knowledge that the conflict would eventually cause the two to compromise and reach a middle ground. British politics is a great example of the Hegelian principle in action. Originally, there was a left-wing Labour Party and a right-wing Conservative Party, and they were very distinct and stood for very different ideas. Through the years of rubbing them up against each other, however, they have both now compromised and gradually moved into the centre ground, to the extent that the British public now has no real choice at the polling office. They are voting for basically the same ideas and the same party dressed in different colours. It's partly through the Hegelian principle that the world is gradually homogenizing and separate cultures are beginning to merge into one another. Sometimes the homogenization occurs naturally as the world gets smaller, and sometimes situations are deliberately manipulated and conflicts created to aid the progress towards a one-world order. Of course, where conflict between two opposing ideas is necessary to create a synthesis, bloodshed and violence has been encouraged by the elite. Remember, the Jesuits talked about stirring up conflict in places where there had been peace to further their cause. It's the same idea. The end justifies the means. From the conflict of World War I, for example, there came the League of Nations, which was a synthesis, an attempt to join countries together in unity for peace. Similarly, after the conflict of World War II, a synthesis was created afterwards in the United Nations, which exists to this day. We'll look at that more later. Wars are a win-win situation for the elite because they don't have to fight them personally, they help keep populations down, which is one of their main aims as we have already seen, and commercial enterprises often make a lot of money from them at the expense of taxpayers. And now, having taken the time to establish the principles of the Enlightenment and what they set out to achieve, we look at their first attempt at overthrowing monarchies and destroying Christianity, the French Revolution. Ավասի կվերադառնանք սիրելիներ, ինչպես որ նույն փաստադրություններ ավելի քարտեզներով ուզեցի ցույց տալ ցեզի։ Գիտեք, այսօր 10 ռոբենոց վերջի վիդեոն մի ցույց տամ, բայց հիմա մի ցույց տամ, 6 ռոբեն մի խոսին վերջի 10 ռոբեն մի ցույց տամ, որ այդ վիդեոը վերջանա։ Ես քիչ մի առաջ ասի Աբրահամ Լինքոնի բայկարը ինչին թեմներ, Hegelianism, IMF,
բանկային սիստեմներով Ռոթշիլդի հիմնած բանկային սիստեմներով այսօր ես կխոսեմ այդ բանկային սիստեմներով մասին եւ Հեգելյան սիստեմներով մասին որ իրար հետ կորձ ունին մեկը մյուսին ֆինանսավորում գուտա այդ սիստեմներով ֆինանսավորում գուտա եւ այդ սիստեմը հիմնված մեկ աշխարհի կառավարության complete financing system-ն է որ այսօր եթե հեղափոխությունը պետք է լինի financing system-ները պետք ունի այդ հեղափոխական կազմերը եւ կախյալ պետք չէ լան ուրիշ ուժերը այլ իրենք Ինչ մեջ պետք է ունենան այդ ուժերը եւ ֆինանսինգ սիստեմները։ Ադրամար ես չեմ ավադար այդ հեղափոխական սիստեմներուն, որոնք այսօր գործեն իշխանապահություններ ունեն Հայաստանի մեջ եւ ֆինանսալ սիստեմներ չունին։ Գախված են Միացյալ Նահանգներու Ռոթշիլդ IMF բանկային սիստեմներն, ճիշտապար սխալ ուղղությունները, որոնք ժողովուրդին կդրվի։ Այո, ժողովուրդը պետք է ազատագրվի, բայց այդ սիստեմը, որ այսօր գերթագոր, այդ oppressive system-ը որ կա այսօր Hegelian system-ն է իրեններ, ադիկա պետք է մենք անդրադառնանք եւ գիտնանք նույն system-ն է thesis antithesis երկու կիրար հետ են ճիշտ բախտաբար այդ միջի մենք չանդրադառնանք մենք պիտի բայկարենք փողոքենք այսնենք այդնենք թե սփանադուներուն արչեւ ցույցի երթանք բանովերի չի լավ որովհետեւ նույն system-ներն են ճիշտ բախտաբար այսօր գուզեմ փաստել ցեզի բայկարը Միացյալ Նահանգներու մեջ երբ որ գլար Civil War-ի ազատագրել չեր սևամորդներուն այսպես կսե 1861-ին one month after inauguration of President Abraham Lincoln Abraham Lincoln-ի մեկ ամիս երբ որ վերջը inauguration-ը եղավ 16th president 16th president of United States from 1860 till assassination of 1865 The American Civil War gets underway. Civil War is սկսվեցավ. South Carolina, ինչպես որ անցյալ օրը լսեցինք, ջերմագամորդն ու մտավ իբրև թե ջերմագամորդն ու մտավ սևամորդներու եկեղեցիի մեջ, կարճս թե այդ քաղաքի մեջ, ուրիշ տեղ սև չի գար, պետք է եկեղեցիի մեջ մտնար, եկեղեցիի մեջ մերցներ։ Գիտեք ինչ է, this is antithesis. Կարավա այդ սիստեմներու, Հեգելյան սիստեմներու թիվային ուժերու կորձերն են ասիգա, որ մենք պետք է սկսենք անդրադառնալ եւ դեսնալ։ Եվ ասիկա գուզեմ ցես թողել հայրերու օրվա, որ հայրեր այսօր բոլորի ընտանիքները, եթե մենք կսենք հայ քաղաքապարախություն հայացի մերցնել, պետք է մենք այս սկացումները մեր մեջ առնենք եւ քիդակցինք այլևս, սկսենք սերդել, արտընցնել մեր ժողովուրդները, մեր աբակասերունդները, մեր զավակները։ Հայերին կորձը իր սերունդը պաշտպանել է, եթե ոչ քու սերունդը պիտի դարվի թեպի այդ ստրուգության մեջ, մեկ աշխարհի կառավարության բռնակալության մեջ պիտի տարվի ճշտապար, եթե մենք չարտնանք։ Եվ այո, այդ financial system-ներն են գլխավորները։ Եվ այսպես կսե։ Southern Carolina leaves the union. Slavery has always been cited as the cause of the war. Կսե, գարձես թե եւ պատմության մեջ, high school-ի պատմություններում մեջ, կսվի որ civil war-ը իբրև թե սևամորդներուն ազատագրելու համար էր, ոչ, ադր համար չէր, այսպես կսե։ Ես կոդ պիտնեմ Abraham Lincoln-ի խոսքեն I have no purpose directly or indirectly to interfere with the institution of slavery. Տեսեք, շատ բարձ գսե այստեղը. In the state where it now exists. Yes, yes, կորս չունիմ գսե institution slavery-ը։ Ես իրենց ազատելու հետևեն չեմ երթար գսե։ I believe I have no lawful right. Ես իրավունք չունիմ գսե to do so. And I have no inclination to do so. My prominent objective to save the Union and is not either to save destroy slavery. If I could save the Union without freeing slaves, I would do so. Union-ի պաշտպանություններ, Union-ի ինչ տեսակի հարցակումի մեջ էր, financial system-ներու հարցակումներու մեջ էր, այդ բանկային սիստեմները Անգլիայի գուզեին control տնել եւ ճշտապար հաղթեցին 1913-ին բանկային սիստեմները հաղթեցին եւ ամերիկան իրենց ցերկի մեջ ընկավ։ Եվ այսօր այս պատերազմներու շարունակությունը աշխարի շուրջ սկսյալ Միացյալ Նահանգներեն, որ մեկ որ երկրի մեջ կերտա ինտերֆիր, ամենը այդ IMF financial institution-ներու մեջն է, եւ այսօր մենք կաշխատին քիշեր եւ ցերեկ իրենց ծարայելու համար։ Մենք փողոց քիչնանք ծույցի, մեզ ցայնին ականջ տվող չի գա, որով մենք մեր սիստեմները ունենք։ Եթե մենք պատրաստ ենք, սիրելի ժողովուրդ, հավաքվելու իսկական առողջ ուժերու շուրջ, եւ պետք է այդ կորձը ունենք ուրեմն, եթե ոչ այդ բարա ցույցերով ժամանցներ են։ Հիմա ես ցեզի ցույց մի տամ վիդեոմը, որ շատ կարևոր վիդեոմը է, William Cooper, 10 րոպեն է վիդեոմը, որ այս անձնավորությունը
special forces էր միացյալ նահանգներու մեջ եւ 2002-ին կամ 3-ին իրեն assassinator-ին միացյալ նահանգներու մեջ սպանեցին։ Ինչի համար? Այս ճիշտ խոսքերուն համար, որ ես ցեզ ցույց տամ։ Ճշմարտության համար, ինքը գբայկարեր ժողովուրդին արտընծնելու եւ Hegelian system-ներու մեգ աշխարհի կառավարության թեմ գխոսեր եւ մեծ popularity ուներ հանգարձակի իրեն դունին արչեւ ոստիկանները իրեն քնթակահարեցին, սպանեցին, մեկ քես մսակեցին, վրանի մեջ սպանեցին։ Հիմա անցնենք եւ որովհետեւ այս վիդեոյն վերջ մի չի գնան վերադառնալ, միջև քաշապատ ասված ես էլ։ Is what makes man God. And I'm not going to debate the right or wrongness of that, because who the hell knows? But I can tell you that they pervert whatever it is that might be divine about their philosophy mm-hmm. by becoming what they profess they destroy. To destroy, yes. And so in their zeal to bring about the New World Order, they destroyed the political will of the nation when they assassinated John F. Kennedy, which has furthered their goal, because it made a lot of people feel so helpless right. that, God, if they can kill the president, who am I? You know, what can I do? I'm just one lonely, helpless person. So they quit voting. They abdicated their power. And, of course, through agents like Robert Groden and many others, Oliver Stone, they're being convinced that our government sucks, that our government is the problem, that the Constitution doesn't work, that the Bill of Rights aren't real. We're playing right into their hands, in other words. We're playing right into their hands, because there's nothing wrong with the Constitution or the Bill of Rights or our government. The people. You see, it's been infiltrated. And from within, they are eating at the heart of this nation like a cancer, this secret society. They are destroying it. They are subverting it. Our Constitution has not been allowed to work since 1945, and maybe even earlier. And they have been working behind the scenes to bring about a one-world totalitarian socialist government with the Communist Manifesto as its platform, through the United Nations, which was created by this nation, from an older organization called the League of Nations, which was the original foundation. And at the highest levels of our government, the Constitution's already been scrapped, and they are working under the aegis of the UN Participation Act and the United Nations Charter. Which says what? Which says that there are no rights, there are only what you call privileges. And privileges can be granted or taken away at will by the state. Quite a frightening scenario. It's a very frightening scenario, and people better wake up to the fact that unless they wake up and do something about it now, there's only going to be one alternative. And that's either take up arms, restore the Constitution, and the blood will run in the streets of America, or reach down and put the shackles around your own feet and march off into slavery peacefully. It's not going to be easy the coming years. Wow. Now, historically, this may or may not relate, but at least modern world, well, contemporary world history does not include the stories of Atlantis and Lemuria mm-hmm. that go predate. How does that history, and why was that suppressed, or why is it still being suppressed? How might that affect what we are understanding is going on today, or is it related? Well, I'm not sure if a place called Atlantis or Lemuria ever existed or didn't exist. I don't really know. But I do know that the story that is told about the civilizations that lived there are something that we should listen to, because this whole scene may have played itself out before on this earth. And if you understand the theory, which I believe has been accepted as fact now, of continental drift, mm-hmm. There may have been an Atlantis and a Lemuria, which had tremendously developed technologies and societies. And the same scenario that we're playing out now in this great stage called the world may have played itself out over and over again in the past for millennium.
in my investigation of the mystery schools, the secret societies that are bringing all this about, that really control everything behind the scenes, I found that this is all about religion. And it's all about a recurring theme that is penetrated and is at the heart of every religion in the world. And that is a creator or a creatress who has a son that is sacrificed and then is resurrected and saves the world or saves humanity. It seems to be an archetype that is within us. And so that you don't go flipping out watching this tape. I'm a Christian. I believe in the teachings of Jesus Christ, even though it may turn out that he may have never lived. The scene, it doesn't matter. When you read his words, and you can go back through history and find these are the same words that were spoken by every savior that there ever was, mm-hmm. are the most beautiful, most profound, most affecting words that have ever been spoken on the face of this earth. And when I get down and almost get to a point of hopelessness, I just go read the Sermon on the Mount. And I come back up again. Because in the end, it's not going to matter whether Jesus ever lived or didn't live. The story is real. And it's within all of us. And it brings us to something within ourselves that is good. But these men don't look at that. They believe that the end justifies the means, that these stories are just stories, and that the real meaning behind it all is that man can transcend his animal state through the realization of intellect and the overcoming of all of his emotions and feelings and morals, guilt, all of these things. And I just can't go along with that because I believe it's our emotions that tell us when we're doing wrong. We feel it within ourselves. And a person without that capacity to feel when they're doing wrong becomes a sociopath, which is someone without a conscience who really believes that the end justifies the means and therefore has no pangs of conscience nor no reluctance to murder someone who gets in their way. Mm-hmm. And it's extremely dangerous. Now, did these people recognize the continuity of life? In other words, you have told me earlier that they're after physical immortality. They believe that through their technology, man will become God. With the power of reason, through technology, man will himself become God. They will engineer, just like Hitler wanted to do, the super race who will live forever. And the concept is the same, and the men behind it are the same as Hitler was. When they killed John F. Kennedy, it shows you what kind of men they are, because they would not stop to kill anyone who gets in their way. And they've never stopped at it. Their goal, literally, to bring about the New World Order, will be to kill approximately 2 billion people before the year 2000. AIDS is one method of doing this. There'll be many more. As they solidify their control, everyone will be given a choice. They'll be presented with a new world religion. They'll be told to renounce Christ, renounce Buddha, renounce Muhammad, join the new world order, join the new world religion. If they refuse, they'll be executed. Very simple. And it won't bother them a bit. In fact, according to their belief, they believe they'll be helping these people. And in reality, they will. Because those people will transcend this physical state while they're imprisoned here living forever. I feel sorry for them, because those of us who will eventually die will transcend the pain and the suffering that goes along with this world. Mm-hmm. And they're so egotistical that they preserve whatever they do so that the diligent can find out what kind of men these men really are. For instance, the Kennedy assassination, I've been showing a film for 5 years that shows exactly who did it. I show you exactly where Oswald is on the film. He wasn't even on the sixth floor. He was standing in the doorway of the book depository building watching the motorcade go by. And it's incredible. At the same time you said they would have everybody renounce religion, yes. Have they as well been using it as a tool for their means? If you're a Christian, you'll be required to renounce Christ and join the New World religion. Now remember I told you before, no matter what your religion is or what you think, they are following the scenario in the book of Revelations
to a T, right down to the last little bit. If you want to know what's going to happen in the future, if we don't wake up, and through the power of those, see, not one drop of blood ever has to be spilled, and no one has to ever put any chains on their legs or their arms, ever. If people just wake up and exercise what was given to us in our Constitution, the power of the vote, while we still have that power. So you say there is still a possibility for like one individual watching this tape to actually make a difference? You better believe it. How would that be so? Well, number one, learn what the truth really is. Get away from the fantasy that you've been living. Educate other people, those you know, your family. Once that begins to happen, it spreads. And then if the people decide that they don't want what they have in store for us planned, just through the power of the vote, they can make this country and the world